Պարոն Հարությունյան ՊՀԿ-ը որոշում ունի ընտրությունների մասնակցելու թե ոչ։ Մեզ պայն կուսակցությունում քննարկումներ են ընթանում, արդյոք նպատակը հարմար են գտնում մասնակցել թե չմասնակցել, հում դեմքով մասնակցել, ՊՀԿ-ն են ուժերից ա, որ երբեք չի շտապում, իր որոշումները ծանրակշիռեն, ինչը չի ասի մնացած ուժերին, որովհետև կան շատ ուժեր, որ արդեն հայտարարել են իրենց թեկնածուներին, սակայն այս պահին իմ ունեցած տեղեկություններով ընդհանում են բանակցություններ դաշինքով մասնակցելու։ Նկատի ունեմ ԲՀԿ-ն ինչ որ ասեց, այնեն անելու է։ Ո՞ւմ այդ դաշինքը։ Չլինի ԿՊ-ի։ Մեր մասով եք հարցնում, չէ, ես մեր մասով չեմ ասում, ասում կան քաղաքական ուժեր, որ հայտարարել են արդեն իրենց թեկնածուներին, սակայն այս պահին բանակցությունների մեջ են դաշինքով մասնակցելու, բայց թույլ տվեք չբարձրացնեմ։ Ում նկատի ունեք, այս պահին հայտնի է միայն, որ ԿՊ-ն է առաջադրել պաշտոնապես հայտարարել իր թեկնածուին, խոսքը գործող փոխքաղաքապետ Տիգրան Ավինյանի մասին է։ Այո, ես ԿՊ-ին նկատի չունեմ, ես ուրիշ կուսակցության նկատի ունեմ, շատ կուսակցություններ են արդեն հայտարարել իրենց առաջի համաներին, դուք եղեք չեք։ Դե լուսավորեք, հասկանանք։ Կարող է լուսավոր Հայաստանի նկատի ունեք։ Չեմ ցանկանում ոչ մի կուսակցության անուն տալ։ Լավ, ԲՀԿ-ի մասով դուք բացառում եք դաշինքով գնալը կամ ստվերային կամ թեկուս ոչ ստվերային բացահայտ համագործակցությունը իշխանությունների հետ։ Ես ԲՀԿ-ում, տեսեք, որոշումները կայացվում են կոլեգիալ, այս պահին չունենք որոշում, եթե կարելի ասել բացառում եմ, այո, որովհետև ինչի համար եմ ասում, որովհետև մենք երբեք ոչ մի հարցում չենք համագործակցել գործող իշխանությունների հետ ու մոտեցումները տարբեր են, չեմ էլ հավատում, որ կգա մի օր, որ ցանկանանք համագործակցել։ Այդ որ ասում եք, երբեք դուք ինչ շրջանը նկատի ունեք, որ պահից սկսած երբեք չեք համագործակցել իշխանությունների հետ։ ԿՊ-ի ստեղծման օրվանից։ Բայց 18 թվականին կարծես թե համագործակցում եք։ 18 թվականին ուրիշ իրավիճակ էր, 18 թվականին հեղափոխություններ, հեղափոխությանը նաև մասնակցել ենք մենք, քանի որ պետք է լիներ արտահերտ ընտրություններ, որոշեցին այդ ժամանակ ինչպես բարգավաճի, այնպես լուսավորի, այնպես դաշնակցության հետ պաշտոններ տալ ու գնալ ընտրության։ Աչք փոշմա։ Բա միջանկյալ ժամկետեր ընտրություններից։ Բայց չեք փոշմանում, որ տեսապարտությամբ հայտարարում եք հեղափոխությանը մասնակցել ենք մենք, դրա համար չեք փոշմանում, որ սատարել եք այն ուժին, որը երկիր այս վիճակին է հասցրել, և ընդ որում սատարելով այդ ուժին դեմ եք դուրս եկել այն քաղաքական ուժին և թիմին, որի հետ ժամանակին կոալիցիայում եք եղել։ Տեսեք, մենք երբևիցե ոչ մի բանի համար չենք փոշմանում, մենք չենք սատարել այս ուժին, մենք սատարել ենք Հայաստանի Հանրապետության ժողովրդին, դա ժողովրդի պահանջն է եղել։ Դուք էլ եք այդ ժամանակ եղել հրապարակում, տեսել եք, թե մեր ազգաբնակության պահանջը ինչն է եղել, բարգավաճ Հայաստան կուսակցությունը կատարել է իր ընտրողների, իր ժողովրդի պահանջը։ Մենք ոչ մեկին չենք սատարել։ Լավ, մենք գաղափարն ենք ողջունել հեղափոխության, որովհետև երկրում հասունացել էր արդեն այդ իրավիճակը, ամեն ինչ ընդ էր փոխվել, որ այդ փոփոխությունը պետք է լիներ։ Վերադառնանք ապագա ընտրություններին, արդյոք ԲՀԿ-ն քննարկում է նաև ձեր դեմքով ներկայանալու տարբերակը, այսինքն դուք կամ եթե ձեզ առաջարկեն, դուք պատրաստ եք ստանձնել այդ պատասխանատվությունը և լինել ԲՀԿ-ի առաջին համայնքի թեկնածու։ ԲՀԿ-ում նման քննարկում էս պահին չի եղել, ԲՀԿ-ում ոչ մի անձի շուրջ քննարկում չի եղել, ԲՀԿ-ում քննարկում է արդյոք նպատակահարմար գտնում ենք մասնակցել այս ընտրություններին, թե ոչ, այդ քննարկումներն է գնում, իսկ ինչ վերաբերվում է, ես կհամաձայնեմ առաջին համար լինել, թե ոչ, ես թիմի մաս եմ, թիմը ոնց որոշում կայացնի, ես պատրաստ եմ թիմի որոշումը կատարել։